Ոստիկանությունը Հանրապետության ողջ տարածքում պարբերաբար իրականացնում է փողոցային առևտրի դեմ ուղղված միջոցառումներ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողներն ու Երևանի քաղաքապետարանի առևտրի և սպասարկումների վարչության աշխատակիցները ապրիլի 11-ին Մայրաքաղաքում իրականացրին հերթական միջոցառումը։ Ոստիկանության Բարեկապակետային ծառայության գնդի տարածքային բաժինների ծառայողները և վարչական շրջանների աշխատակիցները Մայրաքաղաքում հայտնաբերեցին փողոցներում ապօրինի առևտրով զբաղվող անձանց, որոնք դադարեցրին փողոցային առևտուրը։ Փողոցային առևտրով զբաղվել նարքել վաճե օրենքով, հատկապես այս օրերին բոլորիս առողջության պահպանման անհրաժեշտությունից ելնելով պետք է զերծ մնալ նման գործողություն ծավալելուց։ Օրինախախտները կենթարկվեն պատասխանատվության։